Մենք ո՞նց ենք Ուրուգվայի հայության հարցերով զբաղվելու։ Ուրուգվայի հայությունը, փառք Աստծո, Ուրուգվայի պետությունը, Թուրքիայի պետությունը, Իրանի Իսլամական Հանրապետությունը, Ռուսաստանի Դաշնությունը, էս է մոտեցումը, եւ ճիշտը դա է։ Եվ ճիշտը դա է։ Եվ ես խնդրում եմ, որ եկեք այդ տրամաբանությամբ նայենք։ Ուզում են, մենք էլ ենք ուզում։ Ուզում են անցնեն, ուզում են կապուղի ունենան, մենք էլ ենք ուզում, որովհետև դա նաև մեր անվտանգության եւ զարգացման գործոնն է։ Բա անվտանգությունը մենակ, ես դրա համար եմ ասում, որ երբ որ ասում ենք անվտանգություն, առաջին հերթին հասկանում ենք բանակ, երկրորդ հերթին բանակ, երրորդ հերթին բանակ, չորրորդ հերթին բանակ, այդ նշանակում է մենք անվտանգություն չունենք։ Երբ որ առաջին հերթին կհասկանանք, որ մի րոպե մենք այնքան ինտեգրված ենք, այնքան փոխկապակցված ենք, այնքան փոխկախված ենք, որ փոխադարձաբար շահագրգռված ենք իրար անվտանգության եւ կայունության մեջ, այ դա կլինի խորը ինստիտուցիոնալ անվտանգություն եւ կայունություն։ Եւ կա ձեր ասած գործոնը կա նաեւ, որովհետեւ այո, շատ են ձայները, եւ այդ ձայները անհիմն չեն, ովքեր մեզ ուզում են ասել, որ անիմաստ է, մի արեք, մեկը Թուրքիայի հետ երկխոսության ընթացքում էլ ինչի մենք 2019 թվականին այս նույն պրոցեսը չենք սկսում։ Որտեւ այն ժամանակ էլ ենք մենք մտածում, բա այս հարցը ոնց ենք անելու, բա այն հարցը ոնց ենք անելու։ Մեկ այս հարցը չի կարող լուծվել, այն հարցը չի կարող լուծվել, այն հարց մենք չենք տեսնում հնարավորություն։ Որ պահին մենք սկսեցինք տեսնել, երբ որ հասկացանք, որ մենք հայ-թուրքական հարաբերություններով չպետք է զբաղվենք։ Մենք, որովհետև հայ-թուրքական հարաբերություններով որ զբաղվենք, Ուրուգվայի համայնքը մի կարծիքի է, Միացյալ Նահանգները երկրորդ, Ռուսաստանը երրորդ, Իսրայելինը չորրորդ, Թուրքիայինը հինգերորդ։ Մենք ոնց ենք տասնյակ հարյուրավոր կարծիքներից ձևավորելու դիրքորոշում, օրակարգ եւ գնալ այդ օրակարգը ձևավորելու։ Իսկ Հայաստանում մենք դրա հնարավորությունն ունենք։ Հայաստանում կա ընտրող, ով ընտրում է կառավարություն, կառավարությունն էլ իրականացնում է առաջնորդ։ Ոնց կարա որևէ մեկը ունենա երկու առաջնորդ։ Հիմա Միացյալ Նահանգների հայ համայնքի առաջնորդը ո՞վ է։ Միացյալ Նահանգների հայ համայնքի առաջնորդը Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն է։ Նախագահական մակարդակում ամեն համայնքում, ամեն նահանգի դեպքում նահանգապետը, բանի բնակավայրի դեպքում է, քաղաքի դեպքում է քաղաքապետը։ Ես ի՞նչ կապ ունեմ իրանց հետ։ Ես խնդրում եմ, ու սա ես չգիտեմ ինչքանով է բան հնչում, կարող է կոպիտ է հնչում, կարող է վայրի է հնչում, բայց ժողովուրդ ջան, էս եթե այս տրամաբանության մեջ չլինեինք, եւ այս այցն էլ հնարավոր է դարձել, որովհետեւ մենք հայտարարել ենք մեր ռազմավարությունը, որ էս է մեր ընկալումը, էս է մեր ճանապարհը։